Բարև ձեզ, Համեկլյուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր ես զրուցելու եմ 1993-96 թվականներին Հայաստանի վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բագրատյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Պարոն Բագրատյան, վերջին մի քանի օրերին բավական տրենդային է դարձել հարցազրույցները սկսել այն հարցումով, թե Ամերիկայում ընտրվեց Թրամփը եւ դա ինչ ազդեցություն կարող ունենալ թե գլոբալ աշխարհի վրա եւ թե նաեւ առանձին տարածաշրջաների, այդ թվում նաեւ մեր տարածաշրջանի վրա, տվյալ դեպքում տնտեսական ինչ քաղաքականություն կարող է փոխվել ողջ աշխարհում, որը կարող է ազդել Հայաստանի վրա։ Ну, տնտեսական քաղաքականության առումով Միացյալ Նահանգները կշարունակեն։ Տրամփը կսկսի անցկացնել Միացյալ Նահանգների ինդուստրիալիզացիա։ Բարեբուն իմաստով ինդուստրիալիզացիա, որովհետև վերջին 30-40 տարում ամերիկացի մասաբա դուրս էին անում արտադրությունները, եւ ամերիկան այսօր արդյունաբերություն չունի։ Տեսեք, եթե վերցնում ենք հնան, Չինաստանի հնան 18 տրիլիոն է, ամերիկայինը 25։ Եթե վերցնում ենք պարիտետով, Չինաստանը 36 է, ամերիկան մնում է 25։ Ես կուզենայի, որ սա մեր մասնագիտական լսարանը ֆիքս էր իր մեջ։ Բայց եթե վերցնում ենք արդյունաբերությունը, կոնկրետ ֆիզիկապես ինչ է արտադրվում, Չինաստանը արտադրում է 5 տրիլիոն դոլարի արդյունաբերական արտադրանք, Միացյալ Նահանգները 1.5։ Եթե վերցնենք փոխադարձ առևտուրը, Չինաստանը արտահանում է Միացյալ Նահանգներ 600 միլիարդի ապրանք, ստանում է ընդամենը 200։ Եթե վերցնենք բարձր տեխնոլոգիաների փող առևտուրը, Չինաստանը արտանում է Միացյալ Նահանգներ 160 միլիարդ, ստանում է Միացյալ Նահանգներ 50 միլիարդ, այդ հիմնականում չիպերն է։ Այսինքն, եթե վերցնում ենք Չինաստանը եւ Միացյալ Նահանգները, խորը առևտրի բացասական դեֆիցիտ եւ հատկապես բարձր տեխնոլոգիաների մեջ։ Թրամփը հասկանում է, որ այդպես չի կարող լինել։ Ամերիկյան հնայի 82%-ը բաներն են, ծառայություններն են, որոնց մեծ մասը ֆինանսական ծառայություններն են։ Այսինքն, դեմոկրատները, ի հեճուկս հանրապետականների, նրանց մեջ շատ մեծ տարբերություն չկան, բայց որոշ հարցերում էական տարբերություններ այնուամենայնիվ կան։ Դեմոկրատները կենտրոնացել են նրա վրա, որ հզորացել են Միացյալ Նահանգների ֆինանսները։ Այդ տեսակ ունենալով աշխարհի տնտեսության սոսկ 15%-ը իրական տնտեսության, ամերիկացիներն են պատկանում ֆինանսական օպերացիաների 85%-ը դոլարով։ Եվ ասենք նույն Չինաստանը, որը ավելի հզոր տնտեսություն ունի այսօր, դոլարով կախվածության մեջ է։ Տրամփը սա հասկանում է, որ այդպես շարունակել չի կարելի, որ շատ արդյունաբերական ձեռնարկությունը պետք է հետ բերել Ամերիկա, որ Եվրոպան էլ, Չինաստանն էլ, Ճապոնիան էլ, արաբական երկրներն էլ ամեն ինչ արտադրում են, որ աշխատեն դոլար ունենան, իրար մեջ առևտուր անեն։ Սա նա կարողացել է անել։ Պոտենցիալ մի հատ շատ փոքր հարց։ Այդպիսով դոլարի փոխարժեքը կբարձրանա։ Հայաստանում դոլարի փոխարժեքը կբարձրանա մյուս տարի, բայց այլ պատճառներով։ Որ պատճառներով։ Կասեմ ես ձեզ։ Բայց բանը, Տրամփը հասկանում է, որ եթե դուք գալիս եք այստեղ դոլար աշխատելու, հենա այդ դոլարը թողեք այստեղ, մենք այստեղ արտադրությունը կզարգացնենք, ես ձեր բոլորի վրա կդրեմ մաքսատուր քեչ, եւ մաքսատուր քերը դուք ստիպված կլինեք արտադրությունները տեղափոխել Միացյալ Նահանգների։ Դե այս բոլորը ինչն է հիմա ասում է, ճիշտ 100% հակառակն է, ընդհանրենք ասենք ինչ տիրապետում էր, ասենք տնտեսագիտության մեջ, մասնավորապես վերջին Նոբելյան մրցանակների ստացած։ Տրամփն ասում է, դրանց ասացի ճիշտ հակառակն եմ անում։ Վերջին ստացածը նկատի ունեք Աջեմոգլուն։ Աջեմոգլին, Ջոնսոնը եւ Ռոբինսոնը։ Ու Տրամփն ասում է, իրանց ասացի հիմարություն է, ես սա եմ անում։ Ու իրանց ասացի իհարկե հիմարություն չունի, արժի կարդալ ամենը դեպս, բայց ես սա։ Այսինքն, տնտեսական հարցում իրոք Տրամփը էական տարբերություններ դեմոկրատներից։ Քաղաքական հարցերում արտաքին քաղաքացիություն, Տրամփը կտանի ավելի пассив քաղաքացիություն, բացառությամբ Իսրայելի եւ Իրանի պարագայի։ Չնայած մենք սպասենք հայ-ադրբեջանական հարցում նվազեցում, հա, Ամերիկայի հետաքրքրության կամ աջակցության հետաքրքրությունների նվազեցում։ Ամերիկան կարող է սկզբունքային հարց դնի, խաղաղություն, կարող ասի հայերի հողերը հետ տվեք եւ այլն, բայց դա որևէ գործողություն դրանից չի հետևելու եւ դա Ալիևը գիտի։ Օրինակ, ամերիկայինի գործող, դեռևս գործող վարչակազմը շատ էր կարևորում այս տարածաշրջանով անցնող ճանապարհները, Միջանցք եւ այլն։ Թրամփը կկարևորի դա։ Թրամփը իմ կարծիքով դրա վրա մեծ հաշվով թքած ունի։
Եվ դրանից էր նաև ածանցվում այն, որ մեր Հայաստանով դա կարող է անցնել, Հայաստանը կարող է դառնալ տարանցիկ եւ հետաքրքրություններ իրենից ներկայացնող երկիր։ Տարանցիկության մասին չէր խոսքը դեմոկրատների ժամանակ։ Հիշենք Ջեյմս Օբրայանի խոսքերը։ Խոսքը միջանցքի մասին է, միջանցքը տարանցիկություն չէ։ Մենք առևտրական ճանապարհ չենք տալի, մենք զիջում ենք մեր սուվերենիտետը։ Բայց արևմուտքը Ամերիկան չեն պահանջել միջանցք առանձնապես, նրանք միշտ նրանք երբեք չեն ասել միջանցք այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ։ Ոչ, Ջեյմս Օբրայանն ասում է, մենք երազում ենք այս միջանցքի մասին, որ ճանապարհի մասին, որ անցանելի լինի, ճանապարհի միջանցք, տարբեր բաներ են ճանապարհը եւ միջանցքը։ Այսինքն Ջեյմս Օբրայանը ասել է միջանցքի մասին, Ջեյմս Օբրայանը Բլինկենի տեղակալն է։ Այո, Հայաստանի սուվերենության ներքո, բայց ոչ միջանցք։ Եթե միջանցք էլի սուվերենություն, եթե անարգել ադրբեջանական ավտոները մարդիկ մտնում են ու ասում են՝ «Մի սկող», որ առանց ստուգվելու, առանց բանի։ Հենց այն, որ ջարդեց Հայաստանի իշխանությունների մեջ կջածտես, որովհետև Հայաստանի իշխանությունները ասում են՝ «Իս ռուսների բաներ են»։ Սակայն Ամերիկան երբևէ նման բաց այդ հայտարարություն չի արել, որ ոչ, անելա։ Հայաստանի սուվերենության տակ չպետք է լինի այդ ճանապարհը։ Ուրեմն ինքը ասել է միջանցք, չի ասում սուվերենություն, բառը չի ասում։ Միջանց կարելի է ինքը ասել միջի, բա ոնց եղավ միջի միջանցք։ Միջանցք։ Սիրելիս, մի եթե ասում ենք միջանցք բառը, ուրեմն ադրբեջանական բեռներն ու բեռնատարները չեն ստուգվում։ Այդպես ուզում է Ադրբեջանը։ Հա՞։ Այդպես ուզում է Ադրբեջանը։ Այդպես ուզում է նաև Միացյալ Նահանգների այսօրվա ադմինիստրացիան։ Ավելյալ Ռուսաստանը ուզում է ունենալ վերահսկողություն։ Այստեղ ուրիշ հարց է։ Ռուսաստանը ուրիշ է։ Ռուսաստանն ասում է, ձեր մաքսատունը դրեք։ Ռուսաստանի հարցիներ մենք համաձայն չենք, բայց դա չի խնդիրը։ Ձեր մաքսատունը դրեք, ձեր սահմանապահին դրեք, այդ 40 կիլոմետր հատվածում մենք իրենց ուղեկցենք պարզապես։ Ինձ սա է պետ, որ ես ներկայանամ, որ ինչ-որ մի լծակ լինի, որ Ադրբեջանը ձրից կախված է։ Եվ որ Ռուսաստանին ասում ես, չէ, մեր մաքսատունը սահմանապահ տնելուց հետո թող բեռնեն, իրանք գնան, մենք իրենց չենք թալանել, չէ, գանք ուղեկցենք։ Դա ուրիշ հարց է։ Դա բոլորովին ուրիշ հարց է։ Այ հիմա որ հաղորդումը կավարտվի, ինտերնետում նստեք, նայեք Ջեյմս Օբրայանի խոսքերը կգտնեք։ Լավ, հետաքրքրությունը կնվազի, եւ եթե Ամերիկայի հետաքրքրությունը ստացաշրջանի նկատմամբ նվազեց, ինչ կարող է։ Ամերիկան ուրիշ է, Թրամփի մոտեցումն ուրիշ է։ Ջեյմս Օբրայանը որպես դեմոկրատ ասում է՝ միջանց կարեք, որ դեպի Իրան ճանապարհը փակվի, մեկուսացնենք Իրանին։ Թրամփն ասում է, այդ բանը չի ասում, մեզնից ոչ մի խնդիր չունի։ Ես խփելու եմ, ասում է, Իրանին ոչնչացնելու եմ այդ ռեժիմը։ Տարբեր մոտեցումներ են։ Ասացի, մնացած հարցերը հիմնականում նույնն են, բացառությամբ Իսրայելի եւ Իրանի հետ բանի խնդրի։ Տեսեք, Ամերիկայի հետ քննարկվում էր նաեւ տարբեր երկրների, այդ թվում նաեւ Ամերիկայի հետ քննարկվում էր ատոմակայան Հայաստանում։ Ամերիկայի հետ էլ բան չի քննարկվի։ Էդի Արմեն Գրիգորյանը դուրս է տվել։ Մոդուլային կայան, Արմեն Գրիգորյանը պարզապես չունի կրթություն, չգիտի ինչ բանա մոդուլային կայան, ու չի հասկանում, որ փոքր երկրում մոդուլային կայան դինել չի կարող։ Չի հասկանում, ինչ ասեմ, չկրթություն։ Ինչու՞, հակառակ ասում են, որ փոքր երկրում ավելի հարմար է, որովհետև Որ հիմարն ասում։ Ռուսաստանի առաջարկը։ Այդ հիմարին այդ ձերքի թղթերը կարող ես կերցնել։ Մոդուլային կայան դնում են այնտեղ, ասենք ոնը տանում են նոր երկիր, դնում են մոդուլային կայան, որտեղ էլեկտր հաղորդման գիծ կսել հնարավոր չի։ Մոդուլային կայանները թանկ են, ինքնարժեքը բարձր է։ Աշխատես բրծավ այդտեղ, ասենք կամ Չուկոտկայի։ Ոչ են կարող Կրասնարսկից միջև Չուկոտկա գիծ քացել։ Հայաստանը սաղ 30000 քառակուսի մոդուլային կայան ի՞նչ է կանում։ Մենք ունենք ատոմակայան, այդ ատոմակայանը ունի ենթակառուցվածքներ, ունի գրադիլնա, ունի սառեցման բանը, ջուրը աղբյուրի վրա է կառուցված։ Այո, բայց դա 10 տարի ժամկետ ընդհանրապես, 10 տարի հետո 10-12 տարի հետո ռեակտորը դիր։ 10 տարի ժամկետը վերաբերում է ռեակտորին։ Ինչքան հիմար պիտի լես, որ այդպեսի բան հայտարարես։ Արմեն Գրիգորյանը սկսեց եւ կարծում եմ վարչապետը շարունակեց։ Ու այս ժողովրդի մեջ ասացին իրանց, նույնիսկ իրանց գործի նշանակած մարդիկ, այնտեղ բունտ էր։ Ինստիտուտի տնօրենը նշանակել տեղակալացին, այդ ինչ հիմարություններ եք ասում։ Հասկացրեցին հասարակությանը։ Կարեք բերեք ռեակտորը, մի հատ ուրիշ ռեակտոր դրեք, մեզ մի հատ 600 մեգավատ ռեակտոր է պետք։ Հիմա արևային էներգետիկան ոչ ավանդական արագորեն սարգանում են, իհարկե դրանք 100%-ով չեն փոխարինի ատոմակայաններին։ Այսօր այս պայդրությամբ աշխարհում 22 նոր ռեակտոր է կառուցվում, 4-ը միայն Թուրքիան է կառուցում միանգամից։
Թուրքիանը մեծ երկիր է, մեծ ռեակտորներ, մեծ զորությամբ նրան անհրաժեշտ է։ Թուրքիան էլ շատ չի ուզում կառուցի։ Իրանն էլ չի կառուցում, որտեղ ամենուրեք դրել են արևային կայաններ։ Գերմանիան օրինակ հոսանքի 44%-ը ստանում է արևային կայաններից։ Բայց դա չի նշանակում, որ կարող է 100% ստանալ, որտեղ կայունացնող հզորություն է պետք ունենալ։ Մեր կայունացնող հզորությունը մի հատ նոր ռեակտոր է 600 մեգավատ։ Ինչ մոդուլա է, ինչ բան։ Այդ ռեակտորը ով պետք է կառուցի, ով պետք է ամբողջ ինֆրակառուցվածքը հարմարեցված է ռուսական տիպի բլոկների համար։ Փոխտաս ռուսները անկախնանից շատ են բարակամ կամ քիչ են բարակամ կգան կառուցեն։ Եվ դա 3 անգամ էժանա, քան թե մոդուլային կայանը 1 մեգավատի հաշվով։ Իսկ եթե խնդիրը դիտարկում ենք այն տեսակետից, որ էներգետիկ առումով էլ Ռուսաստանից որոշակի անկախություն ձեռք բերի, հավասար էներգետիկ առումով անկախություն։ Թուրքերը էներգետիկ հզորությունների մոտ 80%-ը, եթե ոչ ավելին, ռուսական վերահսկողության ներքո է։ Օրինակ որ հզորությունների։ Թե արդ գազ ամբողջ հզորությունների, գազը, էլեկտրաէներգիան։ Միրոպե։ Գազը մատակարարում է։ Գազը մատակարարում էլեկտրաէներգիա հետ կապ չունի։ Հիմա մենք ինչ ենք խոսում։ Ողջ էներգետիկ։ Այսինքն, պետքա որ մենք 100% կախված լինենք Թուրքերից։ Դա եք դուք ասում։ Ոչ, հավասարակշռվի Ռուսաստանի գրեթե 100%։ Ադրբեջանը կհավասարակշռի Ռուսաստանին։ Ադրբեջանը խաղ կսկսի Ռուսաստանի հետ։ Ռուսաները կասեն՝ դուք սկսեց պատմությունը ստեղծեցիք։ Լսեք, ձեզ ինչ ճապ։ Ձեզ կայանը մտքում։ Մոդուլային կայան Ամերիկան չունի, ինչ եք ուզում։ Ոչ մի հատ դեռ չկառուցել, որտեվ ինքը հենց երկիր է, որտեղ մոդուլային կարապետ չի։ Կանադան արդեն ունի, Կանադայի Սասկաչևանում ասենք մոդուլային կա, Ավստրալիան ունի այն անապատներում հոսանք տալու համար։ Եվ ռուսները ամենաշատ մասնագիտացված են դրա մեջ, ռուսերն ու չինացին։ Դուք հիմա ինչ եք ուզում։ Հիմա խոսենք էլեկտրաէներգիայից, էլեկտրաէներգիա եք ուզում։ Ուզում եք մի երկրից անունը դրել եք, որ մոդուլային կայան, առանց հասկանալու, նախ եթե նույնպես կայանը պետք ամերիկացիների խնդրեք, դուք գան հետ էներգա բլոկ կառուցեն։ Ինչ մոդուլային, ոչ մոդուլային էներգա բլոկ։ Լավ, պարոն Բագրատյան, այսօր արդեն լիա ազգային ժողովի լիամ գումարն իստում սկսվել է բյուջեի 2025 թվականի բյուջեի նախագծի քննարկումը, այն կընդունվի եւ 25 թվականին նախատեսվում է ունենալ 2 տրիլիոն 996 միլիարդ, գրեթե 3 միլիարդ եկամուտներ։ Ոչ, ներողություն, ինչքան ասացիք, 2 տրիլիոն, գրեթե 3 տրիլիոն եկամուտներ։ Միրոպե, ով ա դա ասել։ Դա բյուջեի նախագծից։ Դա բյուջեի նախագծով է։ Այո։ Այս պահին ազգային ժողովի սայթում կախված է ամփոփագիրը բյուջեի 2 տրիլիոն 873։ Ես որ քննադատեցինք, ասացինք ձեռք ձեզ առնում, որտեղ բյուջեն հաճո չի աճում, կարող ավելացրել են մի 100 միլիարդ։ Չգիտեմ, բայց այս պահին եկեք խոսենք թվերից։ Եկեք պաշտոնական աղբյուրներից խոսենք։ 2 տրիլիոն 873։ Ծախսերը 3 տրիլիոն 605 միլիարդ։ Հա։ Դեֆիցիտը 605.5 միլիարդ։ Ու այս պահին կախված էր 3 տրիլիոն 450։ Դեֆիցիտը ինչքան։ Հա։ 605.5։ Այո։ Միլիարդ։ Ուրեմն թվերը փոխել են, բայց այս պահին 3-3-2200-ի դրությամբ ես նայել եմ, թվերը չեմ փոխել, ամփոփագիրը փոխված չի։ Շատ լավ։ Մենք դեռ չգիտենք ինչ կդնենք քվեարկության, քվեարկության կդրեն բյուջեն առաջարկություններից հետո եւ որոշակի փոփոխություն կդնենք, նա կունենա, բայց արդեն պայմանավորվում ենք այսպես, եթե մենք ուզում ենք, որ մենք ես եւ դուք խոսենք բյուջեից, Արմինե, հապա պետք է խոսենք նրանից, ինչ որ կախված է պաշտոնապես։ Շատ լավ, խոսենք ինչ որ կախված է պաշտոնապես եւ ինչ 2025 թվականը խոստանում այս բյուջեն մեզ եւ ոչ միայն 2025, որտեղ բյուջեները ազդեցություն են ունենում նաեւ հետագա տարիների վրա, ոչ միայն կոնկրետ տարվա վրա։ Դու գիտեք, որ 5.6% աճ է կանխատեսվում, ասում են հնահարկեր հարաբերությունը 25%-ի կհասցնենք 0.7%-ով բարձրացնելուց հետո, կապիտալ ծախսերը 733, որի մեծ մասը 50%-ից ավելին կօգտագործվի պաշտպանական նպատակներով, այդպիսով ինչպիսի բյուջե է դա։ Այսինքն այդ ինչ որ դուք ասիք, ի՞նչ է, այսինքն նախկինում ուրիշ ձևի է, նախկինում այդպես չէր, ի՞նչ է։ Ի՞նչ խնդիրներ եք տեսնում, ի՞նչ առավելություններ եք տեսնում այս բյուջեում։ Նախ բյուջեի մաս չկա, 2 տրիլիոն 824 միլիարդը, նախորդ տարվա, այսինքն այս տարվա բյուջեի ծրագրային թվից 2 տրիլիոն 724 ավելա 150 միլիարդ։ Դա աճ չի։ Հա՞։ Դա աճ չի։
5%, 4% գնաճ կա, ուրեմն 1% է բյուջեն աճը, սա մեկ, երկրորդ, հիմա տենանք այդ բյուջեն ոնց է աճել, արդյոք դա գոյություն ունի, արդյոք դա ավելի լավն է, քան թե 2024 թվի բյուջեն, բյուջեն աճել է սենց, իրանք ևս 2 միլիարդ դոլար կամ 1 տրիլիոն դրամ պարտք են վերցնում, հասկանում ես? Այո, պարտքն էլ այս տարի բավականին մեծ. 1 տրիլիոն վերցնում են, 1 տրիլիոն 100 միլիարդի հասնում պարտքի վճարումը 2025-ին։ Ֆինանսների նախարարը դա բացատրեց պաշտպանական դիմակայունությունը բարձրացնելու նպատակով։ Այսինքն բառն է փոխվել։ Բան նախկինում որ բյուջեն դեֆիցիտ ելում հելում գորգռում էին, ճվճվում էին կպականներով, նո, այնվախ կպել չկար, Նիկոլեր ճվճվում։ Խի այն ժամանակ դեմոկրատիզացիոն բարձրացման նպատակով չէր։ Պետական բյուջեի, պետական ծառայողների աշխատավարձերը Եվ թոշակառուների թոշակները պետք է բարձրանա 0-ով 2025-ին, եւ որ լինելու է 4% գնաճ։ Հայտարարվեց, որ 26 թվականին կբարձրանա։ Չհասկացա, բայց մինչեւ 26 թվականը, 25, 26 թվականին իհարկե պիտի վատ ապրեն։ 26 թվականին կբարձրանա, 26 թվականին նախատեսել են եւս 5% գնաճ։ Ինչ անշակում հայտարարվեց, այսինքն մենք արդեն ընդեն ծմբռնվում ենք մոտենում իրանց։ Բայց վարչապետը աշխատել մի տարի հելնեի ասեի 2 տարի հետո կբարձրացնենք ոչինչ կգզեին մեզի ամեն տարի բարձրացրել եք անպայման ամեն տարի պետք է իմանա բարձրացնել փոխհատուցել համանանդը 94-ից սկսած փորձելով ամբողջովին փոխհատուցել գնաճի ազդեցությունը իհարկե բայց ո՞նց յուրաքանչյուր դա միշտ է տենց եղել միշտ իրական եկամուտները Հայաստանում աճել են միշտ 94 թվականից սկսած Երեք տարի չեն աճել, 2009 թվին, երբ որ Տիգրան Սարգսյանը վարչապետ էր, եւ 2 անգամ Փաշյանի օրոք։ Մեկ 2020 թվին, եւ տեղ ունեցավ գավիժում եկամուտների եւ եւ արդեն այդ 25 թվին։ Մի վախնամ նույնն 24 թվին, որտեղ 24 թվին բյուջեն չի կատարվում։ Ամեն դեպքում իրողություններ 2 տրիլիոն 724 միլիարդի փոխարեն։ 24 թվին իրանք սպասում են եկամուտը 2 տրիլիոն 593, այսինքն 131 միլիարդով բյուջեն չի կատարվում։ Փոխարենը ասում են, հա, իրանք ասում են, դուք ասացիք ձեր հարցի մեջ, որ 0.7%-ով կբարձրանա հարկեր հնան։ Հարկեր հնա հարաբերությունը, չի բարձրանա։ Որտեղ նախ եւ առաջ 1%-ով կընկնի, այս չկատարման հետևանքով կընկնի։ Իրանք սպասում էին 25.9% 2024-ին կլի 24%։ Հասկանում եք։ Եվ միս տարվա բյուջեն նույնպես չի կատարվի։ Ինչու։ Ինչ։ Ինչու։ Որովհետև այդ բյուջեն ես չեմ տեսնում այն ճյուղերը, որոնք պետք է ավելացնեն։ Որոնք են։ Ինչ արտադրությունը։ Չկա տես բան։ Ընդհակառակը նախատեսվում է, որ 2025-ին մոտ 1/3-ից ավել 36%-ով կկարճատվի արտաքին առևտրաշրջանառությունը, որովհետև իրանք ենթադրում են նման սցենար, կարող է լինի, կարող է չլինի։ Բախտերը բերիկը մնա, որ Հայաստանի միջոցով Ռուսաստանը այլևս ոսկի չի տանի արաբական երկրներ։ Ինչու։ Հա։ Ինչու։ Որտեղ հուսալի պարտներ երևի չի համարում, կարող է Ադրբեջանով տանի։ Այս տարի մոտավորապես 18 միլիարդի, ես 20 էի ասում, բայց մի քիչ պակաս կլինի, ոսկի գալիս է Հայաստան, գնում արաբական երկրներ եւ դա անում է Նիկոլ Փաշյանի շատ սիրած մի օլիգարխ։ Ով։ Շատ լավ գիտեք, ինչ անունն է Սահակ Պիտա։ Ինքան է օլիգարխ ունի Նիկոլ Փաշյանը պարլամենտում։ Մի հատ կար նշանակես դեսպան Մոսկվա Խաչատուր Սուքիասյանը Չէ, ձեր գործն է, արդեն ես օրնորը չեմ տալիս։ Եվ ես օրնակ վստահ եմ, որ այդտեղ փայաբաժին ունի Նիկոլ Փաշյանը։ Իրանք չեն թողում, որ դա էլ արվի մի շարք ընկերությունների միջոցով։ Ես կարծում եմ, որ այդ վիճակը ռուսներին ձեռք չի տալիս։ Պարոն Մագրատյան, մի այլ առանձին հարցի եմ անդրադառնանք, գիտեք, որ կոնյակի վերաբերյալ, կոնյակ անվանման վերաբերյալ քննարկումները պարբերաբար սրվում են, հիմա նույնպես սրվել են, դուք եղել եք կոնյակի գործարանի տնօրեն եւ Երևանի կոնյակի գործարանի տնօրենը Պերնո Ռիկարի եւ բավականին լավ թերապետում եք խնդրին։ Կոնյակ գործարանի հետ կապված Ֆրանսիան Եվրամիությունը ունի որոշակի պահանջներ, ՍԵՊԱ-ի պայմանագրով պայմանավորված այս փուլում, բայց երբ որ Պերնո Ռիկարը գնում էր կոնյակի գործարանը, այն ժամանակ նույնպես պահանջեր դրել, եթե չեմ սխալվում 10 տարվա կտրվածքով, որ այդքան ժամանակ օգտա։ Չէ, ոչ մի բան։ Բայց կոնյակ անվան հետ այն ժամանակ էլ խնդիրներ ներկայացավ։ Ոչ, կոնյակ անվան հետ խնդիր ցակեց 2005-2006 թվականին։ Դա տեղավ, դա տշայեցին, որովհետև կոնյակ անվանման օգտագործումը հայկական ընկերությունների կողմից արդարացված է, ճիշտ է։ Ինչպես։
Որովհետև կոնյակի մասին օրենքը ֆրանսիացիք ընդունել են 1909 թվականին։ Կոնյակ մենք սկսել ենք արտադրել 1887 թվականից։ Սա այդպեսով չպետք է տարածվի։ Այդ դեպքում չպետք է տարածվի։ Եղավ դա շահեցինք։ Դա կարող է նաև շահած համարել այն դեպքում, երբ որ Հայաստանը ՍԵՊԱ-ի պայմանագրով ստանձնել այդ պայմանագիրը։ ՍԵՊԱ-ի պայմանագիրը Տիգրան Սարգսյանի էշությունն է։ Տիգրան Սարգսյանի բացատրինք։ Էդ ինչ ես ուզում հետույքները լիզես բոլորի։ Կոնյակ բարի օգտագործումը իրավական է, իրավազոր է։ Հետո մարդը չեր հասկանում։ Հաճոյան լիբերալ եմ, դեմոկրատ եմ, ի՞նչ դեմոկրատի արժ չկա։ Հայկական կոնյակագործությունը սպանում ես։ Ավելին, նա սկսեց դա բանակցել, մենք զգուշացինք, շարունակեց, 2012 թվականին էլ ընդունեց օրենք արբունի մասին։ Մի հիմար օրենք, մի հիմար։ Որպեսի հիմարություն մենք Տիգրան Սարգսյանը կարող է մտածել, նա խելոք բան նա գլխով չի կարող անցնել։ Նա որպես կանոն կառավարում էր ոնց, մանր մունր բաներ, փող, մող, այդ ձևա կառավարի, միշտ։ Հիմա այսինքն կոնյակ բարի օգտագործումը Հայաստանի կողմից իրավազոր է։ Այսինքն ձեր ասած այդ նույն պատճառները կամ հիմքերը ներկայացնելով Հայաստանը հիմա կարող է հրաժարվել Ֆրանսիայի կամ Եվրամիության բանջարից։ Իհարկե, դա դատի։ Դա ասեն, նա միջազգային դատ գոյություն ունի ապրանքանիշների, այդ դատարանը ոչ որոշի ընդ չկանենք։ Ես այ կառավարության պրոֆեսիոնալ վերաբերմունքը, բայց պրոֆեսիոնալ վերաբերմունքը ինձ պանջած Նիկոլից։ Նա նույնիսկ այն բանը, նա օրը 3-4 ժամ հեծանիվա քշում։ Նա ժամանակ չունի պետական գործերով զբաղվի։ Եվ չգիտեմ, եթե ցանը քշել, սա խորը մեզ ինքն է հեծանը մի չի տալի։ Իսկ պարոն Բագրատյան, ամեն դեպքում եթե փոխվի կոնյակ անվանումը հայկական կոնյակի, դա ինչ ազդեցություն կարող ունենա։ Շատ վատ, դա կոնյակ չի, բրենդի է, իսկ բրենդի հազարատ կաշխարում։ Ինչու է ռուսաց։ Արմանյակ, լսել եք արմանյակ խմիչքի մասին, շատ տարածված բրենդի է, իսպանական բրենդի է։ Երբեմն ավելի համեղ, քան թե ֆրանսիական կոնյակը, արմանյակը։ Լսել եք, չեք լսել։ Հիմա կամ բանը վրացիկ Սարաջաշվիլի են արտադրում, մեր Սարաջևնա, Սիլաչում Սարաջևկա։ Վրացիկ կոնյակը թողել են, հայրը հրաժարվում են։ Հիմա բրենդի աշխարհը կա հազարներով։ Վրաստանի նկատմամբ նույնպես այդ պահանջը կա, որ Վրաստանի նկատմամբ նույնպես այդ պահանջը կա։ Վրաստանի, Մոլդովայի, Ուկրաինայի, Մոլդովան դիվինան, Մոլդովան հրաժարվել է, Մոլդովան ճար չուներ, Մոլդովան կոնյակի արտադրությունը սկսել է խորհրդային միության տարիներին, 40-ական թվականների վերջերից։ Այդ պահանջը կա Ուկրաինայի նկատմամբ։ Այո, Ուկրաինան էլ առնվանում է 3 տեսակի կոնյակ, մեկը հենց բաննա, Տայրովնա, Օդեսայի գործարանը, ես հանգիր գիտեմ այդ արտադրությունները։ Մեկը Տիսայի գործարաննա, բանում արևմտյան Ուկրաինայում, մյուսը Դրեմպարապետրովսկում գտնվող գործարանը, 3 հատ կոնյակ գործարանն է։ Ուկրաինան այդ բոլորը արտադրել է 1909 թվականից հետո։ Այսինքն նրանց նկատմամբ այդ պահանջը ինչ որտեղ կարող է արդարացի լինել, բայց արդարացի, բայց օրինակ երբ որ ռուսներն ասում են կոնյակ չպետք է արտադրել Կիզիլում, ռուսները Դաղստանը դա արտադրում են կոնյակ, ռուսերն ասում են չեք փոխի։ Իսկ ռուսները, այստեղ երկրորդ մոմենտը կա, մեկը այն, որ 1909-ից առաջ է, իսկ երբ որ 1909-ից հետո է, դա էլ չի նշանակում, որ պետք է փոխես, որովհետև ռուսները ասացին, որ մենք կոնյակ ենք արտադրում արդեն 70 տարի, մեր սպառողը սովորել է կոնյակ խմել։ Հիմա դուք ինձ ասում եք այդ կոնյակը անվանի բրենդի, մեր սպառողի իրավունքը խախտում եք։ Այսպեսի կետ էլ կա միջազգային օրենսդրության մեջ։ Ռուսները շատ, ռուսները չփոխին շամպանսկի բառը։ Ուկրաինան էլ հրաժարվեց, հիմա էլ մտնում է Եվրամիություն, շամպայն բառը չի փոխում։ Չեք հիշում Արտյոմի Գորձյանը Դոնեցկի շամպայն էր արտադրում Ուկրաինայում, կամ ամբողջ Խրիմը Ինգերմանի Գորձարանը։ Բայց դու մի հատ չես կարող վերցնել, զանգես, ես հո կպատասխանեմ այդ հարցը։ Ասես ինգեր ջան, մի 10 րոպեով հանդիպենք, մեր կու բան ասել։ Այս բոլոր համները դու գիտեիր այնգեր, այ անգրագետ։ Իսկ այդպես են կառավարում պետությունը։ Իսկ Ռուսաստանը ինչու է երբեմն խնդիրներ առաջացնում Հայաստանի կոնյակի նկատմամբ, որ որակյալ չի, որ կերտը։ Հայաստանն է ստեղծել այդ կոնյակը։ Ռուսների հետ ինչ խնդիր ունենք, մենք ենք ստեղծել։ Որտեղ մենք ֆրանսիացիների դա քաղաքական է թե չէ, ի՞նչ քաղաքական, որակը խնդիր ունի, չէ, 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 նախ որակը խնդիր ունի, բացի Երևանի կոնյակից մնացածը արտադրանքի մի զգալի մասը, չեմ ասում 100% բոլորը, 70-80% օղու սպիրտ, օղի է, գույն տված օղի է։ Երևանի կոնյակի գործարանը պահպանել է իր որակը անպայման, Պենորիկարը, դա Պենորիկարն է, ես վախենամ, որ Պենորիկարը վարճարի այդ գործարանը, որտեղ է սանկցիաները, ինքը Ռուսաստանը հիմա չի կարող արտադրել։ Ինչու է Ռուսաստանը այդ խնդիրը ստեղծում։ Հա, ինչի՞
Բանը Ռուսաստանն ասում է, «Ես ի՞նչ բազարի մեջ եք ֆրանսիացիների հետ»։ Տիգրան Սարգսյանի սկզբից Ռուսաստանն ասում է, «Դեռևս մենք Ռուսաստան գնացող կոնյակի վրա ռուսերեն գրում ենք կոնյակ»։ Եթե անգլերեն այցի կերենք, վրեն գրում ենք բրենդի։ Ռուսաստանն ասում է, «Ես ի՞նչ բազարի մեջ եք մտել կոնյակ»։ Անվան կիրառումը ձեր կողմից օրինական է։ Բայց եթե դուք անգլերեն բրենդի եք գրում, ռուսերեն կոնյակ, այդ խնդիրը Ռուսաստան տեսնում ասում։ Բայց Ռուսաստանը նման խնդիր միգուցե բարձրացնում, բայց հիմնականում ինքը որակն է, ասում եք կերծված է։ Որակ, որակ անորակ, եթե չէ։ Ռուսաստան գնացող կոնյակի 80% անորակ է։ Այսօր Մոսկվան գիտեմ, որ ավելի լավ վրացական սառաջաշվիլի խմեն, քան թե հայկական կոնյակ։ Մենք կարանք, որովհետև մենք բանը գործարանների մեծ մասը խաղող չէ, զեկուցում է, որ առել է։ Այո։ Կեղծում է թվերը, եւ դա Նիկոլ Փաշյանը գիտի, Տիգրան Սարգսյանն էլ գիտեր մինչև այդ։ Բայց իրականում իրանք առնում են սպիրտ 80%-ը, արբունի մասին օրենքը դա թույլ է տալիս, որ մաքուր խաղողի սպիրտին խառնեն ռեկտիֆիկա սպիրտ, կոնյակը դիստիլյատ է։ Այդ հարցը Նիկոլ Փաշինյանը բարձրացրեց, երբ որ նոր էր դարձել վարչապետ, որ ասեց, այդպես չի լինի, պետք է ստուգվի այս այդ լաբորատորիաներով եւ այլն։ Այդքան մինչեւ հիմա շարունակվում է, հա, այս հայտարարությունը իրականություն չդարձավ։ Հա, իհարկե, չեմ, նա միշտ խոսել է, այտենց ու չէ, ինքը չգնաց տամաշնայից բողոքեց։ Գիտեք հիմա ոնց աշխատում տամոջդան, շատ ավելի խայտարակ, քան թե նախկին իշխանությունների օրոք։ Ձեզ առնչվող կամ այսինքն ինքը ի՞նչ է, ինքը ի՞նչ է ասել, որ արել է։ Մենք բան ասեք, որ արել է։ Ձեզ ավելի շուտ դուք էիք բարձրացնում տարիներ առաջ այդ հարցը, գրեթե 10-15 տարի առաջ եկեղեցուն հարկելու վերաբերյալ, հիմա գրսող իշխանություններն են այդ հարցը դնում։ Ինչպես եք ընդունում դա։ Նախ այսպես հասկանանք, եկեղեցին երբեք հարկազատ չի եղել։ Նախ ես հարցը դրում եմ եկեղեցուն հարկելու այն եկամուտները, որոնք կապ չունեն եկեղեցու ծառայությամբ, այսինքն մոմից բանից մենք չենք ասում հարկել։ Բայց երբ որ եկեղեցին ունի ճաշարան, ռեստորան կամ ունի հարսանյաց սրա, դա պիտի հարկվի սովորական ձեզ, խոսքը դրա մասն է, եկեք ճիշտ հասկանանք իրար։ Կամ եթե ունի արտադրություն։ Գործող իշխանություններն էլ ասում են, պետք է հարկվի։ Մի րոպե։ Ինձ հայտնի չի, որ գործող իշխանությունները օրինակ մոմի արտադրություն հարկում են, թե չէ, եկեղեցական ծիսակատարություններ հարկում են, թե չէ, մենք գնում ենք հարսանիք եկեղեցում բան ենք անում, չէ՞, ամուսնանում ենք։ Դա չպետք է հարկվի։ Ծիսակատարություն է։ Ես վստահ չեմ, որ գործող։ Ընդհանրապես եկեղեցում չհարկելու մասին օրենք չկա։ Այդ խախտումները մտցրեց Տիգրան Սարգսյանը եկեղեցում հաջողանալու համար։ Նա եկեղեցական մի գործ չէ մոտիկացել էր եւ նրան հաջողանում էր։ Մենք ասում ենք, այդ գալաթը միարա, կամաց-կամաց բիզնեսները կանցնեն եկեղեցու տակ, կմտնեն եկեղեցու տակ, որ չհարկեն, միարա այդ բաները։ Այսինքն, եւ նախկինում, եւ հիմա, եւ վաղը խոսքը կարող է լինել եկեղեցու սովորական տնտեսական գործունեությունը։ Ըստ իս, եկեղեցին այդ սովորական տնտեսական գործունեությունը չպետք է ունենա։ Ծիսակատարությունների մասով ոչ ոք կոնկրետ ես երբեք չեմ ասել եկեղեցուն հարկեք։ Մոմերի մասով։ Բայց եթե գինու գործան ես սարքել քո համար, փոքրիկ մեծ կարևոր չի։ Հաճախ ասում են, դե այդ մեռուն օրերի վաղ այդ գինուս խմենք։ Քնելեք, դա դառնում է գործարան։ Դա պիտի հարկվի։ Վերադառնալով ճանապարհներին եւ միջանցքներին կամ ճանապարհապաշարժապակման, պարոն Բագրատյան, դա ըստ ձեզ ի վերջո տեղի կունենա, թե տեղի չունենա։ Ոչ, դա տեղի չունենա։ Ինչու՞։ Որովհետև կլինի մի կամաց-կամաց Նիկոլ Փաշյանը մեզ դարձում Ադրբեջանի վասալ։ Նույնիսկ երբ որ Իրանը ասում է, ես Հայաստանը կպաշտպանեմ, Փաշյանի ռեժիմը դուրս չի գալի։ Որովհետև ինքը պայմանավորություն ունի Ալիևի հետ մեզ դարձնելու իր վասալը։ Իրանք Գենիչեր են։ Չընտրելիք Գենիչերներ։ Ինքը մեր Գրիգորյանի նման տպերը։ Պարոն Բագրատյան, այսինքն ինչպես պայմանավորվեց։ Դուք ուզում եք ասել Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ պայմանավորվել է, որ Հայաստանը դարձնի վասալ Ադրբեջանի։ Ինչու՞։ Ինչ։ Ինչու՞։ Որ ինքը հանգիստ ապրի, որ իր դեմ քաղաքական, որ անկախություն չունի, իր դեմ քաղաքական, իր դեմ քաղաքական պայքար չունի։ Այդպես չի, հավանաբար ուժերի խնդիր կա, որը միգուցե եւ կտանի, դժվար թե, ամեն դեպքում դժվար թե տանի դրան, միգուցե ձեր մոտ նման դատողություն։ Ես կարծում եմ, որ Հայաստանի կյանքը ամիսներով հաշված է, եթե ես իխանցը չփոխվի։ 8 ամիս, 10 ամիս, 12 ամիս։ Ես այդպես եմ կարծում։ Դուք ինձ հարցում եք, ես ես բացատրում եմ։ Ինչի՞ օրինակ ինքը հիմա դեմարկացիա դելիմիտացիանում, երբ որ դեմարկացիա դելիմիտացիա չարված է։ Ինչի՞ ենք սուտ ասում parlamentum, որ դրանք պետք է հաստատվեն։ Պտտ
Գաղտերը կան որ երբ է արված։ Հա՞։ Երբ է արված։ 1984-89 թվերին։ Ինչ է սուտ ասում։ Չէ՞ որ դա դավաճանությունը պետական։ Ասում ձեզ տեղակ պայեմ, որ օրս միասին շարժումը կդիմի պատկամարմիններին որպես դավաճաններ քրեական գործարարության Նիկոլ Փաշյանի մեր Գրիգորյանի նկատմամբ։ Ես ոնա դուք չեք կարծում դա։ Ես ոնա կարծում եմ որ որևէ հիմք չունեմ մտածելու որ մեր Գրիգորյանի եւ Շահի Մուստաֆայի բանակցությունները անշահ խնդիր չեն։ Իսկ ինչ հիմք ունեք հակառակը կարծելու այդ դեպքում։ Հետևել հիմքը։ Ինչ եք կարծում որ այդ դեպքում էլ կարող է։ Մարդուն ասում ենք ընկեր ջան, մենք պայմանավոր ենք որ սահմանը ակետի հայց ներկա։ Հակնդեմ հայց ներկայացնեմ, հա, ես թղթերն եմ վերում, հա։ Ասում եմ ակետից բեկետը, այսա երկու կողմը ստորագրել են, սյուները խփել են, այսա։ Ասում եմ, այսինքն կոմպ թողեն, Ադրբեջան դրան համաձայն չի։ Մենք սահման չունենք։ Հիմա ես ձեզ եմ ասում, բարձակում կրծավ լրագրող եք։ Չէ՞։ Եթե մենք սահման չունենք, դու ի՞նչ գիտես մենք 20000 քառակուսի կիլոմետր ենք։ Ո՞ւմ ես էս շիտեղ դնում։ Ալմատայի հրճակագրի համաձայն։ Լավ, Ալմատայի հրճակագրում սահման գրած է 20000։ Ոչ։ Ի՞նչ է գրած։ Ալմատայի հրճակագրում ասում է նախքին խորհրդային սահմաններով։ Այո։ Մեր նախքին խորհրդային սահմանը ո՞ն այն որ բերի մծրիկ իրանց։ Որ երբեք ինքը կիրանցում չեր եղել։ Որնա, ստորագրել են կախ սիրելիս։ Այդ միակ երկու պետություններն են, որ սահման ամբողջությամբ ստորագրված է։ Բայց ի՞նչ եք ստեղ խախտանում։ Դուք պիտի ասեք ստորագրված այն է սահմանը։ Ասում եմ Ադրբեջան չի ընդունում։ Այդ չի ընդունում, որ նշանակում է հող ես տալի։ Ուրեմն դու մտածված գնում ես բանակցությունների, այդ մեր Գրիգորյան կոչվածության ուղարկում ես բանակցությունների, լավ իմանալու որ այն ավելի պիտի զիջես։ Ալմատին բախես ասում Ալմատիով։ Եթե Ալմատի ու՞մ է դեմարկացված սահման կա։ Պարոն Բագրատյան, վերադառնալով ապաշրջափակման թեմային, ամեն դեպքում դա կարող է ապաշրջակակում չի լինել, ասեմ ձեզ ինչու։ Որտեղ Ադրբեջանը միջանցք է պահանջում։ Ադրբեջանը ճանապարհ չի պահանջում։ Ասում եմ ես, որ Ադրբեջանից գնում եմ Նախճավան, իմ ճամփին ոչ քո սահմանապահի երեսն եմ ուզում տենամ, ոչ էլ քո Տամաշնյայի։ Մի օր էլ այտենս կգան մի 20 գրուզավիկով մի 1000 հոգի մարդ կբերենք, ասեն՝ դու ներս գալիս ես, այդտեղ ուզում ենք ապրենք։ Որ առիթ կդառնա պատերազմի։ Ինքը սրան է տանում, գիտակցված։ Փաշյանը սրան է տանում։ Փաշյանը ինքը Պալլաս Ադրբեջանի առաջ։ Հիմա ինքը մտածում է, որ եթե հանկարծ իշխանության չլինի, Հայաստանում իր բանը բուրդ է։ Դրա համար ավելի լավ է, որ Հայաստանը դառնա պրո-ադրբեջանական վասալ, քան թե շարունակի իր անկախությունը։ Այնուամենայնիվ, պարոն Բագրատյան, չեք կարծում, որ դա, ինչու է կարծում, որ դա չի լինելու, չէ՞ որ ամեն ինչ տանում է դրան Հայաստանը։ Ամբողջ բան դրան չի տանում։ Ադրբեջանը դեռ համաձայնություն չի, այսքան բանից հետո, երբ որ գերիներ պիտի տար, երբ որ ինքը պիտի ճամփեքը բացեր, օրինակ Նախճավանում մենք պիտի գնանք Մեղրի։ Ինքը այս բոլորը ոչ մի չի անում, այլ ասում եմ միջանցքը դուր ոնց որ ստորագրել ես։ Պարոն Բագրատյան, դուք այնպիսի մեկնաբանություններ եք ներկայացնում ընդհանուր թե քաղաքական, թե աշխարհաքաղաքական, թե տնտեսական առումով, որ հաջորդ հարց տալու իմաստը գրեթե կորում է, որ Հայաստան չի լինի 8-ին ամիս հետո ոչինչ չի լինի։ Եթե սա այսպես շարունակի, չի լինի, իհարկե չի լինի։ Լինելու դեպքում առաջիկայում ես ինչպիսի տնտեսական զարգացում ամփոփելու համար։ Իրականում Ադրբեջանը կստանա միջանցքը, Նիկոլ Փաշյանը կասի հերթական անգամ հաղթեցինք։ Հա, կասի Երբ որ կասես բան չի հաղթեցիր, վերջում միջանցն եղավ, իսկ միջանցքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետն էր, առաջին կետը չեն կատարվել։ Հա, նա գզի չի։ Կասի խաղաղության խաչմերուկն է մեր սա։ Նա ինչ է մոգուն է խաղաղության խաչմերուկ, որ երբ որ 10-ի խաչմերուկը եղավ, ոչ թե Ալիևը ասած եղավ։ Չնայած այդ երկուսը բացարձակապես նույն բանն են։ Ֆրստում է հերթական ֆրիկը։ Դուք չգիտեք Նիկոլ Փաշյանը որտեղից է, որտեղից է եկել Երևան։ Նա եկել է Երևան խապելու, ֆրիկ կրուտի տանելու, նա կրթություն չունի, գիտելիքներ չունի։ Նրան երբ որ ասես, դու մի անգամ լսել ես, որ նրանք մեզի բացատրեն միջանցքի ճանապարհի տարբերությունը։ Մի անգամ գոնե։ Մենք ընկալում ենք միջանցքը այնպես ոչ Հայաստանի ամեն դեպքում մեր տրամաբանության մեջ այդ արդեն այդպես է ներկայանում, որ դա չի լինելու Հայաստանի իրավազորության ներքո, որ ավելի հեշտացված է լինելու ինչպես Ադրբեջանը։ Դա է տարբերությունը։ Բայց ճանապարհը լինելու է Նիկոլ Փաշինյանը առաջարկել է, չէ՞, մի քանի անգամ առաջարկել է, որ մենք բացել ենք, բացում ենք 3-4 կետից, կարող եք մտնել, դուրս գալ, հենց հիմա էլ, մի ժամ հետո էլ կարող եք այդ ճանապարհները օգտագործել։ Ճանապարհի ու միջանցքի տարբերությունը դա է։
այդ տրամաբանության մեկն է։ Ճանապարհի միջազգի տարբերությունն այն է, որ մուտքի ու ելքում տամուժն հայկական տամուժն ու սահմանապակա։ Սա է տարբերությունը։ Այն որ ասում են իշխանություն եւ Հայաստան իշխանությունները առաջարկում են հենց դա։ Ինչ գիտեք, Հայաստանի իշխանությունը ասել է, Նիկոլ Փաշյանը մի անգամ բերեք խոսքերը, ես ներողություն խնդրեմ։ Մի անգամ ասել է, որ Խաչմերուկ ծրագրով մենք տալիս ենք ոչ թե մի հատ 4-5 հատ ճանապարհ, որտեղ կա հայկական մաքսատուն եւ սահմանապահ։ Այո։ Չի ասել։ Ասել է։ Ոչ։ Ինքն ասել է հայկական ինքնիշխանություն կա, վերջ։ Վաղը քեզ կասի այդ ինքը չի նստում պարզ զրույցի ժողովրդի հետ։ Մենք ենք գալի ասում, հեսա ձեր բանը կդնեք ինտերնետում, իր զոմբիներին հրաման կտա, գրեք, իմ մասին կգրեն, կովի ամուսին։ Մենք էլ գրեք, ինչ է խոսում է։ Մենք էլ գրեք, մերը թալանելով։ Վայ, որ ես թալանել եմ 8 տարի աշխարհությանս, ինչի՞ չես քրեական գործառություն թալանի նկատմամբ։ Էսա, այդ իր զոմբիները, այդ զոմբիների մեծ մասը դա գոյություն չունեցող մարդիկ են։ Էսա, ուսանը ուզում եք երկիր կառուցել, իրական երևույթները թողած, սա է տեղ ունենալու։ Շնորհակալություն, պարոն Գրացյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր 1993-96 թվականներին Հայաստանի Հանրապետության վարչապետ Հրանտ Բագրատյանը։